Етером CBC FM Нордсуною Тоаркумна Хосоповомотен Нигер Джамалиев Сабина Байрама. Русастани Таштунутюна Ангехцорен Шахакргрваде Адрбиджани Хетамакорзаксутян Амрабантмамп. Айсмасен Адрбиджан Катарац Айси Жамана Кайдарарели Русастани Таштунутян Варчапет Михаил Мишустинна. Менг Ангехцорен Шахакргрваден Кпарекам Адрбиджани Хет Парекамутян Евхамакорзаксутян Амрабантмамп. Хайдарарели Мишустинна. Русастани Караволютян Рекавар Москвае Евбакве Арчев Дрвацхантернерите Амванел Наев Похатарц Нердурумнери Макартаки. Բաքվում երկու երկրների վարչապետներ Ալի Ասադովի և Միխայել Միշուստինի միջև բանակցություններից հետո ստորագրվել է ռուս-ադրբեջանական սահմանի վրա գտնվող սահմանային անցակետերի զարգացման գործողությունների ծրագիրը։ Ինչպես հայտնում է ՏԱՍՀ-ը, փաստաթղթի տակ իրենց ստորագրությունը ընտրել Ադրբեջանի թվային զարգացման և տրանսպորտի նախարար Ռաշադ Նաբիևը և Ռուսաստանի Դաշնության տրանսպորտի նախարար Վիտալի Սավելևը։ Նախարարները նաև միջկառավարական համաձայնագրեր են ստորագրել Յարակ, Կազմալիար, Սամուր անցակետերի շրջանում, Самур Гети в раю Чанапараен Камарджиев, драмоте Сунариша Горсмаев, Спасаркман Карки Вераберел. Ադրբեջանի և Ռուսաստանի վարչապետների բանակցություններից հետո ստորագրվել է երկու երկրների միջև զբոսաշրջության զարգացման 2024-2026 թվականների ճանապարհային քարտեզը։ Փաստաթղթի տակ իրենց ստորագրությունն ընդրել Ռուսաստանի Դաշնության տնտեսական զարգացման փոխնախարար Վլադիմիր Իլիչևը և Ադրբեջանի զբոսաշրջության պետական գործակալության նախագահ Ֆուադ Նաղիևը։ Բացի այդ, բանակցությունների արդյունքում հաստատվել է երկու երկրների մշակույթի նախարարությունների համագործակցության ծրագիրը։ Այս փաստաթուղթը նույնպես նախատեսված առաջիկա երկու տարիների համար. Մարտի 6-ին պաշտոնական այցով Թուրքիայի ժամանել Ադրբեջանի պաշտպանության նախարար գեներալ Գնդաբեդ Զաքիր Հասանովի գլխավորած պատվիրակությունը։ Ինչպես հայտնել են պաշտպանության նախարարությունից, այցի շրջանակներում նախատեսված են Զաքիր Հասանովի մի շարք հանդիպումներ, ինչպես նաև այցելություն Թուրքիայի մի շարք ռազմական օբյեկտներ և ձեռնարկություններ։ Համալիր միջոցառումների շրջանակներում ոստիկանության աշխատակիցները Խանքենդի քաղաքում հերթական անգամ զենք զինամթերքյան հայտնաբերել։ Ինչպես հայտնել են Ադրբեջանի ներքին գործերի նախարարության մամուլի ծառայությունից, մասնավորապես հայտնաբերվել և արգրավել ինքնաձիգ որսորդական հրացան, ձերքի նռնակ, տարբեր տրամաչափի 570 պարկուչ և այլն։ Նահատակների ընտանիքների անդամները հնարավորություն կունենան անվճար սովորել մասնավոր բուհերում։ Այս կապակցությամբ առաջարկվում է փոփոխությունները մտցնել Ադրբեջանի կրթության մասին օրենքում։ Փոփոխությունները ենթադրում են պետական բյուջեի հաշվին ծածկել նահատակների ընտանիքի անդամների ուսման վարձը, մասնավոր բարձրագույն միջնակարգ և մասնագիտական ուսումնական հաստատություններում, ինչպես նաև պատերազմի մասնակիցներին հաշվան անդամների ուսման վարձը մասնագիտական ուսումնական հաստատություններում, որոնց ամսական եկամուտը ցածր է ապրոստի նվազագույնից։ Կոպ 29 լուրեր։ Ես անհամբեր սպասում եմ կլիմայի փոփոխության մասին Մաքի շրջանակային կոնվենցիայի կողմերի համաժողովին Կոպ 29-ին, որը տեղի կունենա 2024 թվականի նոյեմբերին Բաքվում։ Այս մասին ասված է Եվրոհանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի։ Նախագահ Իլհամ Ալիևին ուղված շնորհավորական նամակում նշվել է, որ սա անշուշտ հիաների հնարավորություն կլինի ցուցաբերելու Ադրբեջանի առաջնորդությունը կլիմայի և էներգետիկայի անցման օրակարգն առաջ մղելու գործում։ Թուրքիայի առաջին տիկին Էմինա Էրդողանը որպես ուրախալ իրադարձություն է գնահատել Ադրբեջանի Մաքի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի կողմերի 29-րդ համաժողովի կազմակերպումը, որը չափազանց կարևոր համաժողով է կապված կլիմայական ճգնաժամի հետ։ Այս մասին Էմինա Էրդողանը գրել է X երեճում։ Նա նշել է, որ հանդիպել է Ադրբեջանի բնապահպանության և բնական պաշարների նախարար Կոպ 29-ի նախագահ Մուխտար Բաբաևի հետ։ Այս համատեքստում մենք մտքեր փոխանակեցինք համագործակցության ոլորտների վերաբերյալ։ Որպես Թուրքիա, մենք ուրախ կլինենք աջակցել եղբայր Ադրբեջանին մեր ողջ հնարավորություններով և փորձով Կոպ 29-ում, ինչպես շատ այլ ոլորտներում։ Հուսով եմ, որ համաժողովը խորդ կբերի Ադրբեջանին և ամբողջ աշխարհին, գրել է Էմինա Էրդողանը։
Շվեդիայի թակավորությունը Ադրբեջանի Հանրապետության դեսպան Զաուր Ահմեդովը հանդիպել է կլիմայի հարցերով Շվեդիայի դեսպան կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայում երկրի պատվիրակության ղեկավար Մատիաս Ֆրումերին և նրա քաղաքացիական անդամներին։ Հանդիպման ընթացքում հակառակողմը տեղեկացվել է 2024 թվականի նոյեմբերին Ադրբեջանում կայանալիք COP29-ի նախապատրաստման գործընթացի մասին։ Կարծիքներն փոխանակվել այս եղանակավոր միջազգային իրադարձության հետ կապված Ադրբեջանի և Շվեդիայի միջև հնարավոր փոխգործակցության շուրջ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ձգումների եղանակ։ Առավոտյան և երեկոյան թերակղզու որոշատվացներում կդետվի մառախուղ, քամին հարավային, օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 2-5, ցերեկը 8-13 աստիճան տաքություն։ Ադրբիջանի մարզերում կդետվի հիմնականում առանց ձգումների եղանակ, սակայն որոշ լեռնային շրջաններում հնարավոր է կարճատև ձյուն։ Որոշ տեղերում կդետվի մառախուղ, օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 1-6, ցերեկը 12-17 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 2-7 աստիճան ցուրտ, ցերեկը 1-6 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոճալիում, Խոճավենդում, Խանքենդիում սպասվում է 4-9, Աղդամում, Ֆիզուլիում 12-13, Ջաբրայելում, Զանգելանում, Գուբազիում 12-14, Լաչինում և Քելբեջարում 3-4 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM